Բուրնուսուզյան Վալենտին Շավարշի, Մաթևոսյան Էդգար Արթուրի, Վանեսյան Գարիկ Միշայի, Դավիդյան Արթուր Բորիսի, Թորոսյան Հովանես Յուրայի, Կարապետյան Արմեն Էդիկի, Պետրոսյան Էրիկ Լևոնի, Մալխասյան Ռուդիկ Արկադիի, Օսիպյան Ալեքսանդր Վլադիսլավի, Դաշտոյան Լիպարիտ Աշոտի, Հովանիսյան Սասուն Սամվելի, Հանյան Նուբար Անդրանիկի, Մարտիրոսյան Գևորգ Կարոյի, Հարությունյան Արտավաստ Վարդանի, Հարությունյան Մանվել Սուրենի, Պողոսյան Գևորգ Հովիկի, Սարգսյան Պյոտր Բարազդատի, Հովսեփյան Էրիկ Վիլենի, Եղիազարյան Հայկ Արթիկի, Մարտիրոսյան Էմիլ Սուրենի, Սարգսյան Սարգիս Արմենի։